ձեզ շատ հոգնեցի։ Դե հա, ով ինած կեսից միջև 4-ը լեկցիա լսի ու չհոգնի։ Ես էլ ֆաբրիկայի համով եմ առել։ Ինձ համար բացարձակ տարբերություն չկա, թե որ համը կլինի։ Մանավանդ, որ դու ես առել։ Գիտես չէ, հենց գնում եմ խանութ, էլ չեն հարցնում ինչ ես ուզում։ Միանգամից ասում են, որ համը։ Ինձ թվում է, այդ խանութի հատմարտինայի բոլոր չիպսերը մեր կուրսի երեխեքն են առնում։ Այ, ոնց եմ հոգնել ես դասերի ձեռքը։ Մենք ենք էլի, որ միշտ գալիս ենք պարտաճանաչ բոլոր դասերին ներկա ենք լինում։ Հա, չէ՞։ Պիտի կարելի այդուի նման անենք։ Դասերի կեսին չմասնակցենք։ Հենա, մարդիկ իրանց համար թափառում են, բայց երբ որ բացակաների թույլատրելի քանակը լրացավ, իրանք դուրս կմնան համալսարանից։ Այ դեպ, դեկանը նկատողություն էր արել, բայց մոռացել եմ այդուին ասեմ։ Դու տունես գնալու։ Չէ, կգնամ հանգիստ տեղ, կնստեմ ու իմ գրքի շարունակությունը կգրեմ։ Վայ, մանա, դու դեռ այդ գիրքը գրում ես։ Եթե շաբաթը 5 նախադասություն գրելը համարվում է գիրք գրել, ապա այո։ Դասը վերջանում է, նոր է գալիս դասի։ Դե նորմալ է իր դեպքում։ Ուր է անկերդ, ուր այդ աննասունը։ Վիկա ինչ ա եղել, մի հատ հանգստացի։ Հարց եմ տալիս, ուր ա Կարենը։ Վիկա, կբացատրես ինչ ա եղել։ Հարցիս պատասխանի։ Եսի մի հատ տունդ փոխի։ Իսկ դու ընդհանրապես սուս մնա, քանի սաղ ներվայնությունս քո վրա չեմ թափել։ Մի վարկյան, Լիլ։ Վիկա, կբացատրես հասկանամ ինչ ա կատարվում ու հանգստացի, լավ։ Չգիտես, հա։ Չգիտես։ Չնայես որտեղից իմանայր։ Ոչ էլ գալու ամեն ինչ քեզ պատմեր։ Ինչ պետք ա գա Կարենի ինձ պատմի, կամ դու ինչ կապ ունես Կարենի հետ։ Կարեն ես աշխարհի վերջին մարդն ում հետ ես կուզենայի ինչ-որ կապ ունենայի։ Ու անկեղծ ինձ եմ քեզ խղճում, որ դու պատրաստում ես սաղ կյանքդ իրա նմանի հետ անցկացնես։ Վիկա, եթե ես մինչև հիմա քեզ լսում էի ու հանդուրժում էի, դա դեռ չի նշանակում, որ Կարենի մասին կարաս տենց խոսես։ Լուրջ։ Հետաքրքիր է, որ իմանաս Կարենդ ինչ ստորություն ա արել։ Էլի կպաշտպանես իրան տենց։ Լսի, Վիկա, կամ նորմալ ասա ինչ ա եղել, կամ գնա, կամ էլ մենք գնանք։ Եթե Կարենին հանկարծ մի օր սատկած գտնեք, իմացեք, որ այդ ես եմ արել, որովհետև ինքը ապրելու իրավունք չունի։ Վիկա, ինչ ա արել քեզ Կարենը։ Որտեղ ա եղել երեք ընկերդ գիշերը, գիտես։ Ծնունդի էր։ Ծնունդի էր, ճիշտ է։ Ուրեմն ասեմ, իմացի, Կարենը երեք ամբողջ գիշեր իմ հետ անցկացրել։ Այսինքն։ Բայց ամեն ինչ նենց չի, ոնց դու ես պատկերացնում։ Կարենը տերեք, ուղղակի առիթից օգտվել է, որ ես չեմ գիտակցում, որտեղ եմ, ինչ ա իմ հետ կատարվում։ Ես նույնիսկ չի հասկանում, ով ա իմ կողքին։ Բրավո, շատ լավն էր, բայց խաղի մեջ ինչ-որ մի բան պակաս էր, ինչն էր։ Ես հասակ ասեմ, մի քիչ էմոցիան էր պակաս, բայց որ աշխատի հաստատ կուվի։ Կուզեր չես ամեն ինչը հորինված լիներ, որ դու քեզ փալած չզգայիր, որ ընկերդ գիշերները քեզ չթողեր գնար ուրիշ աղջիկների հետ անցկացներ։ Վիկա, դու քեզ ընդհանրապես նայել ես հայլու մեջ, քո պահվածքը, խոսելաձևը, հա։ Լսի, Վիկա, մաքսիմում քեզ օգտագործեն ու շպրտեն, դրանից ավել հաստատ ոչ մի բան մի սպասի, հա։ Եթե ուզում ես ինչ-որ տպավորություն գործես, ուրիշ ինչ-որ տարբերակ մտածի, որովհետև ուշադրություն գրավելու ու ինքնախաբեությամբ զբաղվելու համար սա այդքան էլ լավ տարբերակ չէր, ասեմ իմանաս։ Հիմա պարզ է, թե ինչ եք դու ու Կարենը միասին, երկուսդ էլ նույն էժան մարդիկ եք։ Իսկ դու, Լիլիթ, ընդհանրապես սուս մնա, դու խամաճիկ ես բոլորի ձեռքերում, ձեր
Ուրեմն ծրփի դիմակի տակ ամենազզվելու ամենաստոր մարդիկ են թաքնված, որոնք պատերի տակ ինչ ասես անում են, հետո քարը գցում են ուրիշի վրա։ Վերջացրեցիր։ Դե հենց հիմա գնա այստեղից, ընդհանրապես ճանապարհից չհայտնվես, հասկացա՞ր։ Ամաչում եմ ուղղակի, որ հիմա քեզ տեսնեմ մեզ հետ կանգնած։ Գնա այստեղից։ Օքեյ, կգնամ։ Բայց դուք պատասխան եք տալու ձեր այս ասացների համար։ Ես դուք գնացեք եկեղեցի ու մոմ վառեք, որ ձեր կոկորդները այնտեղ չեմ կտրել։ Աշխարհում ինչքան քիչ լինեն ձեր նման մարդիկ, աշխարհը այդքան ավելի մաքուր կլինի։ Լսես, լրի աննորմալ է, գիտես։ Ինչ-որ բան է ազդեցության տակ, երթա թվում է։ Մանո, գնացինք։ Մանո, լավ էլի, մենակ չասաս, որ հավատացիր սրա ասացներին։ Չէ, ավելի ճիշտ, չգիտեմ։ Արի, հա, գնացինք, արի։ Լսի, դու ես Վիկային նոր չես ճանաչում, ու նույն էլ Կարենին։ Կարեն նրա վրա չի էլ նայի, գնացինք։ Լույսը բացվի, իմ բանկը մտածենք, անտարեսպ իմ բանկը գտնենք։ Չեմ կարծում, որ ինչ-որ բանկը գտնենք։ Ես մի քանի օրվա ընթացքում անտարում ինչ կար սպառել ենք։ Չէ, այստեղ վերևը ծառեր կա, գալուց եմ տեսել։ Չէ, նայես, չեմ կարծում, այդտեղ արդեն պտուղ մնացած կլինի։ Կար, դե հասկացանք։ Հիմա բոլորիս հետ է կարա լիներ, այ նստի։ Չէ, ընդհանրապես ուղեղից մեզ չի տեղավորվում։ Արդեն պիտի իմունից ետ ձեռք բերած լինեիր։ Որ ինձ սենց բաներ պատմեին, կմտածեի գժվել եմ։ Իսկ կարողա գժվել ենք։ Կամ էլ մեր երևակայության արդյունք։ Հանգստացել էլիտ, Վիկան կատակը անում, կարող այս ամեն ինչը ֆանտաստիկա է շատ մոտա, բայց հաստատ այդ կարգի չի։ Իսկ եթե Արամի ասացը ճիշտը։ Որպա։ Որ մինչև մարդասպան ինչը գտնենք, ստեղից չեն կարողանալու դուրս գանք։ Չէ, միտք չունի։ Այդ ընդհանրապես տրամաբանությունից դուրս է։ Չեք հասկանում, որ տրամաբանություն պետք չի փնտրել։ Ամբողջ անտառով պատտվում ենք, էլի հայտնվում ենք նույն տեղում։ Լավ, ինչ եք առաջարկում։ Պետք է գտնենք Մանոյի սպանողին։ Ու ոնց ես դու պատկերացնում դա։ Ախպեր, ես հավես չունեմ էլի, խոսալու ենք չհասկանանք, էլի սկսենք ուտել իրար, ոչ մի բան էլ չենք բարձրելու։ Եկեք սենց անենք, ամեն մեկս ասում է, թե ում ա կասկածում, ու ինչ-որ հիմնավոր պատճառները ասում, թե ինչի ա հենց այդ մարդում կասկածում, համաձայնեք։ Լավ, սկսենք քեզնից էդը։ Այդ այն մի քիչ ժամանակ է պետք։ Լիլ։ Ես ամենասկզբից էլ ասել եմ, որ Վիկան է սպանել Մանոյին։ Լսի, դու աննորմալ ես։ Լիլի ջան, խոսալուց առաջ մեկ-մեկ մտածի, հա։ Կասես, ինչի համար ես տենց վստահ դու։ Վիկան լավ գիտի։ Վիկան գիտի, բայց մենք չգիտենք։ Չես հասկանում, որ այդ ընդհանրապես կապ չունի ես ամեն ինչի հետ։ Ուզում եմ հասկանամ, ոնց ստացվեց, որ հենց դու հայտնվեցիր Մանոյի դիակի մոտ։ Վիկան այդտեղ պատահաբար է հայտնվել։
Դե հա, ավելի փնթի արդարացում չէր կարող լինել։ Չելև ես պետ բան եմ ուզում հասկանամ։ Կոնկրետ ինձ ասա, ինչ եք թաքցնում դուք մեզնից, ու երկրորդ, էդ ինչ տրամաբանությունը։ Հիմա օրինակ ես էի գտնում Անուին, ինչ պետք է ինձ կհասկացեիր։ Էդո ինչ ես խոսում։ Դե ասա է, հեշտ է չէ ուղակի մարդում մեղադրել։ Ոչ մի բան էլ չկա ասելու։ Ինչի՞, վախեցար։ Էդ դու չէիր, որ Մանոյին սպառնում էիր, որ կսպանես։ Ասում եմ, էդ դեպքը ոչ մի կապ չունի էս ամեն ինչի հետ։ Մի վարկյան է, լոսա Լիլիթ։ Ինչ խոսամ, էդ, ինչ խոսամ։ Հերիք չի կարենի էդ գիշերը անցկացնում, մի հատ էլ գալիս է Մանոյի մոտ գլուխ ագովում։ Ու սպառնում է, էլ սրանից ավելի ինչ եք ուզում, որ ասեմ, որ ինձ հավատաք։ Չելու մի ռոպե ես չհասկացա նորստեղ ինչ կատարվեց, այսինքն դու Կարենի հետ ես եղել։ Չէ, չէ, չկա տենց բան։ Բա նորինում էր Լիլիթը։ Հոսա։ Եթե հետքան հետաքրքիրա գնանկերոջից է դարձրեմ, ինքը կպատմի, թե ինչ կարգի տակավ։ Եթե հետքան տղամարդկություն ունի իրա մեջ, ուրեմն ճշմարտությունը կպատմի քեզ։ Այսինքն այդ նշանակում ա, որ… Չէ, չի նշանակում։ Ես Մանոյի մահվան հետ ոչ մի կապ չունեմ։ Էն ինչ Մանոյին ասել եմ եղել ա էմոցիաների ազդեցության տակ։ Ես մարդասպան չեմ։ Լիլիթ, բացատրես ինչ ա եղել, ինչ ա ասել ձեզ Վիկան։ Արդեն ամեն ինչ ասացի Կարեն։ Այսինքն, Մանոն իմացել է այդ դեպքի մասին։ Հա, իմացել է, բայց չէր հավատում։ Մի ռոպե։ Կարեն, այսինքն տենց բան եղել է։ Չէ, խնդրում եմ քեզ, ասա որ սուտ է, ասա որ տենց բան չի եղել։ Չնայած ինչ եմ խոսում։ Հա, եղել է Լիլիթ։ Բայց խնդրում եմ քեզ, հարցեր չտաս, որովհետև հիմա դրա ժամանակը չի։ Ինչի ինձ ոչ մի բան չէիր ասում։ Ես ձեզ ամենասկզբից էլ ասել եմ, որ Վիկային եմ կասկածում, բայց ոչ մեկը չէիք ուզում ինձ հավատալ։ Որովհետև ոչ մի հիմնավորում չկար քո ասացի։ Եթե տենց լինի, Վիկան առաջինը ինձ սպանելու պատճառ պետք է ունենար։ Փաստացի, Վիկան բոլոր պատճառներ ունեցել է Մանոյին սպանելու, դրա համար էլ ինքն է գտել, հետո ձևացրել է իբր վախեցել է։ Չեմ հասկանում, գժվում եմ արդեն, չեմ ուզում հավատամ, որ Վիկան կարար տենց բան աներ։ Եթե Վիկայի պատմասները ճիշտ են, դու իրոք տենց ես վարվել իրա հետ, ինքը բոլոր պատճառներն ուներ Մանոյից վրեժ լուծելու ու քեզ ցավացնելու։ Ես սպանելու եմ դրան, իմ ձեռքերով եմ սպանելու։ Հանգստացի Կարեն, հիմա դրա ժամանակը չի, մենք պիտի հասկանանք, ոնց ենք էստեղից դուրս գալու։ Եթե Արամի ասածները ճիշտ էր, մենք հիմա կկարողանանք էս անտառից դուրս գալ։
Ուշադ իրեղեք, որ նշանակումը չի ժամանակի կատարվում։ Բարև ձեզ, դուք եք ինձ հարցնում։ Գնանք աշխատասենյակ, տեսնեմ ինչ կանգատներ ունեք։ Բարև ձեզ, ես ուրիշ հարցերի եկել ձեր մոտ։ Կներեք, ես ուրիշ հարցերի ժամանակ չունեմ։ Խոսքը Վիկայի մասին է։ Ձեր աղջկա։ Հիմա ինչ է արել։ Չնայած դա նշանակություն չունի, ես նրա արարքների համար պատասխանատու չեմ։ Ձեր աղջիկը անհետացել է, տեղակեք։ Գնանք իմ աշխատասենյակ։ Պետք որտեղ ու երբ հանդիպենք։ Քեզ ասել էի, չէ՞, առանց փողի։ Լսի, փողը կա, դու տեղն ու ժամը ասա։ Լավ, այս հասցեն SMS կանը։ Օքեյ։ Մտացում ես Վիկան արել, հավատում ես։ Իսկ դու։ Ես քեզ ինձ էլ չէի հավատում, միջե որ ասեցին։ Քեզ ինչ ա թվում, որ ես իրոք Վիկային բռնաբարել եմ, հա։ Հեն ինչ որ ասում են։ Իմ համար արդեն մեկ ասա։ Անուն իմացել է դրա մասին, Վիկան ու Մանուն կրվել են ու կարողա ստեղել են այդ խոսակցություն ունեցել։ Հելավ իչքան էլ, որ խոսացած էլ նային։ Հետո, դու ստեղ ինչ-որ մեկին կարաս երաշխավորես, բացի քեզանից։ Չէ, բայց եթե ամեն սթից կռիվ սարկենք սպանության պատճառ։ Թե ես վստահել նեի, որ Վիկան ա սպանել, եթե գոնը մի հատ ապացույց ունենայի, Վիկան ստեղից հետ չէր գնալու։ Կարողա ոչ մեկս էլ հետ չգնանք։ Դու չգինամ ոնց, բայց ես տուն եմ հասնելու։ Ես մեր ունեմ ու քուր ովքեր իմ կարիքն ունեն։ Չես ուզում հարմարվես են մտքի հետ, որ մենք լրվել ենք։ Ու փրկվելու շանսերը շատ քիչ են։ Դու կարաս հարմարվես, կարաս մի հատ գերեզման ես ստեղ կող համար փողես։ Կարող հենց Մանուն ա փրկվել, ու փրկությունը ստեղ գերեզման ունենալն ա։ Ու են մարդը, որ Մանուին սպանել ա, հետ բոլորիցըտ շուտ ա հասկացել։ Բոլորիցըտ, բացի քեզնից, հա։ Հը։ Դու այս նոր ասացիր, որ բոլորիցը չուտ ա հասկացել, այդ նշանակում ա դու ես այդ հասկացողը։ Այսինքն Վիկայից պրծանք անցանք ինձ, հա։ Ինչ-որ մեկը արել ա, չէ՞ ես։ Մտածում ես ես եմ։ Իսկ ինչի՞ չէ։ Ես պատճառ չունեի։ Ինչ իմանամ։ Կարող է ունեի։ Ես դեռ կիմանամ, պարզեմ ամեն ինչ, սենց չի մնանում։
Դու ինձ բան չունես ասել։ Ինչ ես ուզում լսես։ Այն ինչ որ կա։ Մի ստիպ ինձ խոսել։ Ես այն դեպքը չի, որով կարամ ես հպարտանեմ։ Ես ուղղակի ուզում եմ ամեն ինչ մտքիցս հանեմ ու մոռանամ։ Իսկ ավելի ճիշտ չլինի, որ մի անգամ խոսաս ու մեջիցդ հանես այդ ամեն ինչը։ Ես չեմ ուզում, նորից վերքս բացեմ։ Հասկացի ինձ, Արամ։ Դե դու էլ ինձ հասկացի։ Ես ուզում եմ, որ ամեն մեկն իր արածի համար պատասխան տա։ Ու եթե Կարենը քեզ ցավացրել է… Արամ, ով եմ ես քո համար։ Ինչ ես դու այսքան հետաքրքրված ես ամեն ինչով։ Չգիտեմ, բայց մենակ եմ, որ ես բոլոր հետ ստեղ եմ։ Ինչ, շարունակի, ինչ կապ ունի քո ստեղ լինելու իմ հետ։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ, որ քո համար անհանգստանում եմ։ Շնորհակալ եմ, Արամ, բայց խնդրում եմ, արի այս մասին չխոսենք։ Իսկ ինչ վերաբերում է Մանոյին, ես իրան չեմ սպանել, չնայած որ արժանի էր մահը։ Եթե ես մարդ սպանելու լինեի, ես կընտրեի Կարենին, ոչ թե Մանոյին։ Հիմա նախ ասեք, թե դուք ով եք և որտեղից գիտեք Վիկային։ Անունս Դավիթը, ես Վիկայի կուրսը կերոջ հայրն եմ, կորած երեխաների մեջ իմ տղան էլ կա։ Մի ռոպե, չհասկացա, այսինքն կորած… Ես զարմանում եմ, գիտեք, որ դուք տեղյակ չեք, որ քանի օր է երեխաները չկան ու որոնողական աշխատանքներ են տարվում փրկարարների ու ոստիկանների կողմից։ Սպասեք, մի անգամ մի քանի օր առաջ ոստիկանությունից զանգեցին ու ասեցին, որ կորած երիտասարդների ցանկում Վիկայի անունն էլ կա։ Ճիշտ ասած, ես այդքան էլ լուրջ չվերաբերեցի դրան, որովհետև սովորության համաձայն մի օր հայտնվում, մի քանի օր անհետանում է այդ իր զզվելի շրջապատի մարդկանց հետ։ Հասկացա, բայց սա ուրիշ դեպք է։ Ես եղել եմ Անտառում ու հավատացեք, որ լավ գիտեմ, թե ինչ պայմանների մեջ հնարավոր է, որ եղած լինեն երեխաները։ Ոչ մի բան չեմ հասկանում, գլխումս ամեն ինչ խառնվել է իրար։ Հնարավոր է Վիկային լուրջ վտանգ սպառնում։ Փաստացի սպառնում է։ Երեխաները մի քանի օր է ինչ կորել են Դիլջանի անտառներում։ Ըստ մեր տվյալների 5 հոգով են, որոնցից մեկը հնարավոր է, որ վիրավոր է։ Բայց այդքան բանը գիտեք, ո՞նց չեք գտել։ Եվ ո՞վ է վիրավոր։ Կարող է Վիկա։ Ամեն ինչ այդքան հեշտ չի, որքան թվում է։ Այդ անտառը սարսափելի վտանգավոր է տեղանքը չիմացող մարդկանց համար։ Ես եղել եմ մի քանի տեղերում, որտեղ եղել են երեխաները, բայց ցավոք չեմ գտել իրենց։ Հետո էլ հնարավոր չէր խորանալ անտառի մեջ առանց օգնության։ Ստիպված հետ եմ եկել, որ անեմ ամեն հնարավորը երեխաներին գտնելու համար։ Մտածեցի, ձեզ էլ տեղյակ պահեմ։ Ես չէի պատկերացնում, ընդհանրապես չէի պատկերացնում, լավ ճանաչելով Վիկային… Շնորհակալ եմ Դավիթ ջան, որ եկաք, մենք անպայման կգտնենք երեխաներին։ Կգտնենք, բայց թե ինչ վիճակում։
ինչ տեղ էր, հազիվ գտա։ Հա, մի քիչ ամայի տեղ է, բայց կարևորը ապահով է։ Ինչի համար է ապահով։ Լսի, դու երևի մոռացել ես, հա, որ մենք Հայաստանում ենք ապրում ու մեր երկրում սա լեգալ չի։ Անցած անգամ այգում մի հատ ոստիկան տեսներ, մի անգամից դատվելու էինք։ Դե հա, ճիշտ ես։ Դե հա, մի քիչ ուղեղդ աշխատացրու։ Լավ բերել ես։ Հա։ Տուր։ Սկզբում փողը։ Վերջ, հա, դու էլ ես մեր ոնցական հիմա։ Չէ, Վարդանը ասել է, երբ ուզեմ կարամ հրաժարվեմ։ Ահ, երբ ուզես կարաս հրաժարվես։ Ուղղակի քանի հիմա հաճույք ես ստանում, ինչի՞ չօգտվես այդ առիթից, չէ։ Դե հա, մեկ-մեկ կարելի է, չէ։ Հա, դե ես էլ եմ այդ ասում։ Լավ, ապրես։ Միամիտ։ Քանի քո նման միամիտները կան, մենք պիտի փող աշխատենք։ Ինձ թվաց երկու ժամ էլ կսպասեք, մինչև հիվանդը գիտակցության գա։ Հետո կզանգես, կասես ոնց է, ես հիմա պիտի դուրս գամ։ Լավ։ Ես դարձել եմ գլխին։ Պապա, համ կանչում ես, համ ուշանում ես։ Ինչ էր փնտրում այդ տարակներում։ Ոչ մի բան, ես բանը թղթերը տեի նայում։ Իմ թղթերը քեզ երբեք չեն հետաքրքրել։ Պապա, լավելի հերիք։ Ինչ ես ուզում, ինչ ես կանչի, ասա։ Համասարանից զանգեցին։ Ասացին, որ քո բացակաների թույլատրելի քանակը լրանում է։ Եթե մի քանի անգամ էլ բացակայես, համասարանից դուրս են անելու։ Հատկած։ Վիկա, գոնե մի քանի անգամ գնում էր այդ դասերին ու այդ ամեն ինչից կտրվում էր։ Վիկա, Վիկա, դու ինձ լսում ես? Ինձ փող տուր, պապ։ Ինչ? Դու ինձ ձեռք ես առնում։ Պապ, խնդրում եմ էլի փող տուր, շատ է պետք։ Խնդրում եմ էլի, պապ։ Վիկա, սթափվիր, դու ես ինչ ես անում իմ ու քո կյանքի հետ, ես քեզ փող չունեմ տալու։ Պապ, եթե չտաս, կմեռնեմ, խնդրում եմ, տուր, դու ինչ հեր ես։ Ճիշտ, ես ինչ հայր եմ, որ միշտ հիմա չկարողացա քեզ դաստիարակեմ։ Վիկա, դու կործանված մարդ ես, հասկանում ես, կործանված մարդ։ Ես կործանված մարդ եմ, որտեղ քո նման պապա ունեմ։ Ինչ ես անում? Դու! Ինչ ես անում? Ինչ ես անում? Վիկա, դու արդեն ես ինչ աստիճանի ես լկտիացել, սեփական տնից գողություն ես անում, փորձում էիր այստեղից էլ գողություն անել, հիմա էլ ես? Դու ես ինչ ես դարձել, դու գիտակցում ես, թե դու ինչ ես անում, այսինքն որտեղից գիտակցես? Զզվում եմ քեզնից, զզվում եմ, չեմ ուզում էլ կյանքում քեզ տեսնեմ։ Դուրս կորիր այստեղից, դուրս ու այլևս այստեղ չգաս, որ ինձ խայտառակ չանես, դուրս, դուրս լկտի։ Ինչ
Կամոտդ։ Չէ, բրծելա, պտի փող չի արվի։ Բայց որտեղից։ Մեզ վաղուս փող չեն տալիս, ես էլ չեմ պատրաստվում գողության համար բերդում փտեմ։ Վիկա, քո հերը հարուստ բժիշկ է, ինչպես կարեմ մի բան անես փող չարես։ Չէ, փող չի տալիս ինձ, տանն էլ ինչ կար արդեն վաղուց գողացել ծախել ենք։ Հարուստները շատ կծիպեն, բայց… Էներգետիկ մնացել է, սիրտը սխառնած։ Այս ո՞վ է։ Պապասը։ Վերկաց։ Քեզ եմ ասում, վերկաց, գնում ենք տուն։ Ես ոչ մի տեղ չեմ գալիս։ Վերկաց, քանի ինձ տիրապետում եմ։ Չես հասկանում, ասեցի չեմ գալիս։ Երբ որ ես քեզնից փող եմ ուզում, դու ինձ հանում շպրտում ես դուրս տնից։ Ինչ ես հիմա եկել ստեղ ձևացնում, իբր տենց անհանգստացող հայրես։ Ես չի քո շրջապատը, ես չի քո կյանքը, դնենց մի արա, որ քեզ ստիպելով տանեմ։ Բերկաց, ես քեզ զգուշացրել էի։ Փող չեմ գալիս, փող ասացի, չեմ գալու ես քո հետ ոչ մի տեղ։ Հոպար, չես հասկանում, որ չի ուզում գա։ Ձենդ, դու պտի ինձ ասես, թե ես ոնց վերաբերվեմ իմ աղջկան այլակոտ։ Ինչքան գնում է ատելությունս քո հանդեպ, պետքան ավելի է շատ անում։ Երբ որ դու ինձ տնից փողի համար հանում գցում ես դուրս, ես մարդիկ են իմ կողքը լինում։ Գնա, խնդրում եմ, չեմ ուզում էլ դեմքը տեսնեմ։ Thank you.
Այդ արտնացի։ Ինչ է եղելի։ Այդ կգաս մի հատ դուրս գանք։ Լախպերական էլի, այդ հո լույսը բացվինող։ Այդ դրամար չեմ ասում։ Լուրջ ես ասում։ Այդ լրջացի։ Արի դուրս գանք մի հատ։ Արի։ Հանդիլ ինչ է աղելու։ Լույսը պահի ես պատի վրա։